Раз-раз, два-сем-севенти. Ага. Ало, բարեցի, բարեցի, ало, հանզուգական զարթոնք բզնունին, բիլսը պրեմիկոյի ֆիլմի բիլսիբի։ Եվ այսօր շատ սենց մի քիչ ցավոտ թեմա ենք շոշափելու մենք եւ մենք։ Ցավոտ թեմա, ասենք, իշխանապողություն։ Դե, շուտ թե ուշ լինում է իշխանապողություն, չէ՞։ Ոչ մի իշխանություն է, բան չի, հավերժ չի, հասկանու՞մ եք։ Եվ ինչ կլինի, եթե կատարվի իշխանապողություն։ Կլինեն բնականաբար կադրային ջարդեր, հա, այդ ես խոստանում եմ, դե ինչ եմ ես խոստանում, որովհետև ճիշտ ասած որոշեցի այդ իշխանապողությունը սկսել ոնց որ մեզանից, դե մեր վարչապետը ասել էր, չէ, Հայաստանում 3 միլիոն վարչապետ կա, դե հիմա ես էլ եմ վարչապետ, ախպեր, ես էլ եմ, չէ, 3 միլիոնից, չէ, 3 միլիոն էլ չի մնաց Հայաստանում, հա։ Հիմա ինչ եմ ուզում առաջարկել, նայեք, կադրային ջարդ բան եւ դուրու դմփոց կադրային, ուրեմն ամեն ինչ փոխում ենք, բոլոր նախարարներին, բաներին, բայց հներին մի քանի հոգու վերադարձնում ենք ուրիշ պաշտոնների համար, ես հիմա ամեն ինչ կբացատրեմ ու կտեսնեք, թե ոնց է ծաղկելու մեր լեռնաշխար հայր մայրենիքը։ Ուրեմն ինչ ենք սկսում անել, ուրեմն դե պարզ սկզբից իսով թե պետք է փոխել վարչապետին, չէ՞, դե որ վարչապետին պիտի փոխես, որ բանը բոլորին սկսես փոխել, ռուկզակ, մուկզակ, բոլորին, հա։ Ուրեմն ինչ եմ առաջարկում, դե վարչապետին, դե ես որպես զարթունք բզնունի, իհարկե այնքան համեստ անձնավորություն եմ, որ ես ասենք ինձ իմ տեխնասությունը երբեք չեմ առաջարկի, հասկանու՞մ եք, ու դրա համար համեստ լինելով մտածեցի, որ ինչու է ոչ, ինչու է ոչ, ես չեմ հասկանում, ինչով է պակաս զարթունք բզնունին ուրիշ 3 միլիոն վարչապետից, հա։ Ասենք, ժողովուրդ ջան, պատկերացրեք, ասենք, ընտրում եք ինձ զարթոնք բզնունուս, որպես ձեզ ձեր գլխին եկած վարչապետ, չէ՞, ու ես խոստանում եմ, որ ոչինչ չեմ խոստանալու, հա, ինչ որ տուֆտա-մուֆտա պոպուլիզմով չեմ զբաղվելու, չեմ ասելու, էսի կա, այնի ապագա, մապագա, ախպեր, ինչ ապագա Հայաստանում, որ դու ապագա, ընկեր ջան, մի քիչ բանով ես սրա մեջի հետ բանով մտածեք էլի։ Հետո չեմ ասելու այն սուտի մուտին, որ քյաբաբ առ քյաբաբ հետ են բերելու, արա ինչ քյաբաբ, արա չհասկացանք, արա գնացեք ձեր քյաբաբներին տեր կանգնեք, արա ես խի պիտի ձեր քյաբաբները հետ բերեմ, չհասկացա, իբ դրա համար եմ վարչապետ դառնում, որ ձեզ քյաբաբ տամ, այնա ես գուտեմ, բայց ինչ եմ դառնում վարչապետ, արա ինչու կանեք փրշտոսս եկավ ուզումնքից, կատված եմ մի քիչ էլի, այնա ես գուտեմ այդ քյաբաբները, իե, այ քեզ, բա ուրիշ բանը գործունեմ, հասկացանք վարչապետ, չասին քակնեն գնգյալա, իե, հետո մանջանեք, հա, չպահանջեք, բա ուրա մեր քյաբաբները, գնացեք ձեր քյաբաբներին տեր կայնեք, արա սովեն, արա, իե, հա, իշո տուֆտա մուֆտա, իշո լայֆեր չեմ մտնելու, բասենց ենց բան, հա, մեկ-մեկ կմտնեմ, բայց շատ բան կլնեմ ձեր հետ, անկեղծ, անկեղծ, ասենք եթե իշոր բան որպես վարչապետ ձերի հետ ոնց որ թալնեմ, հա, անպայման աչոտը կտամ, անպայման, ասենք կմտնեմ, կասեմ, ժողովուրդ ջան, գիտեք ես բանի տարածք, ասենք գազանոցի տարածքը դուրս եկել, դե հիմա դուրս եկել, դե հիմա մարդ եմ, հա, անենց եմ արա, որ իմ անունով լինի, ինձ անով եմ անում էլի, աչոտը կտամ, անեն շերի, որ կթակցնեմ, բան, դե մեկա իմանալու եք, նա քյասար, կասեմ, հա, այդ պոպուլիզմ, պոպուլիզմ ռադ ենք անում, այդ սուտ բաները, ու հանկարծ չասեք, զարթոնքը էլի նույն բաները կսկսեք, դավաճան, հա, զարթոնքը բանա հողանձնող, արա ինչ հողանձնել, արա դուք պատկերացնու՞մ եք, ես հողեր հանձնեմ, ընկեր ջան, չէ, իհարկե ինչ-որ մասեր կհանձնեմ, հա, օրինակ ուզում եմ դիմել հենց հիմա, ուրեմն կոնդեցիներին, կոնդեցիներ մաներից փասափուսը կթավկեք, որ շուտով ոնց որ մաներից դուց մի քիչ տեղաշարժեք լինելու, և շատ բան չեմ հանձնի, այդ էլ եմ խոստանում, շատ բան չեմ հանձնի, ոտ կլինուս, կլինուս, ասենց բանան եմ, երթվում եմ, շատ բան չեմ հանձնի, շատ-շատ, ասենք մասիվներից մի 4-7 մասիվ կհանձնեմ, դե ընդ չար բախնա, այն այրացյան կհանձնեմ, որովհետև դե այրացյան ինչ, ում, ինչ, ավելի լավ հանձնենք, պրծնենք, հանձնենք այրացյան, հանձնենք, հանգիստ ապրենք, ախպեր, է դրանք կհանձնեմ, այն Դավթաշերի մոստաբան, տենց ինչու մանր մուներ բաներ, էլի, ասենք, տենց ինչու մեծ բաները չեմ հանձնի, ասենք Արեշը չեմ հանձնի, կարողա, հա, իսկ այն մաներ մուներ տուֆտությունները չարբախ, մարբախներ սաղ ռատկան ենք, արա հանգիստ ապրենք, ընկեր ջան, հա,
ուրեմն այդ ասեցի, ուրեմն էլ ինչ, հա, եւ Ժողովուրդ ջան, ես նույն ես օրինակ մեր վարչապետը վարչապետը ասել էր, ես այդ նույն բանը կգնեմ։ Ժողովուրդ ջան, եթե ժողովուրդը որոշի ինձ գնդակահարել, ես խոնարհվում եմ ձեր ցանկության առաջ, ես խոնարհ գլխով կգնամ եւ կկանգնեմ գնդակահարության պատի տակ։ Լուրջ եմ ասում, գնդակահարեք ախպեր ջան, բայց ստեմնատ բայց կարելի շատ եմ խնդրում Ժողովուրդ ջան, որ այդ պատը մի քիչ հաստ լինի բետոնից, մի 2 մետրանոց բետոնից պատ լինի, ու որ ես գնդակահարելու ընթացքում ես կանգնացնեմ պատի այն մյուս կողմը, էլի խնդրում եմ, էլի դես էլ եմ մարդ, այն մյուս կողմը կանգնեմ ու ինչքան ուզում եք գնդակահարեք, որովհետև ես անաչար մարդ եմ, ասել եմ գնդակահարեք ախպեր ջան, հա, ես այն կողքից կկանգնեմ այդ 2 մետրանոց բանը, դու կրակեք այդ պատին, հետո ես կդուս գամ ու տենց կծրվենք տնելու, էլի Եթե ինչ կադրային ջարդեր են սպասվում մեզ, օ, ես որ դարա վարչապետ չէ, նայեք, ցուցակով գնում ենք, ուրեմն, ԱԱՑ են տալիս ենք բանին, Արձակայցյանին, հա, տոշն իր տեղն, ասենք, ոչ մի չի իմանա իր տեղը, հասկանեք, որ ուզենք գտնեմ այդ ԱԱՑ-ը տենց կազմակերպությունը, չէ, որ ասես չջոգեն էլի, հիմա այս մարդը ուրեմն գնա մեկ այնց կնկարի, որ ոչ մեկ չի հասկանա իր տեղը, չի, չեն հասկանա որտեղ է ինքը գտնվում, Արձակայցյանը ինձ թվում է ամենալավագույն միջոցն է։ Հա, բանին, իշխանին, ռասուշ խոսացինք իշխանափոխության մասին, Իշխան Սաղաթելյանին կնշանակենք, ասենք, բնապահպանության կոմիտեի նախագահ, հա, դե մենակ իշխանը կարա, ասենք, բանի, Սևանի Սիգի հետ հարցերը լուծի, ասում եք, հասկանում եք, Սիգի հետ առնչվի, իշխանը Սիգի հետ, որ առնչվի, հա, ոնց որ մի քիչ հիբրիդային նոր տարատեսակ բաներ կունենանք, հա, ոնց որ բնապահպանությունը պահպանվի, բնականաբար, հա, և անցնենք Աղազարյանին, Հովիկ Աղազարյանին, ես առաջարկում եմ Հովիկին նշանակել ման, որպես դիվանագետ, դիվանագետության գուրու, դիվանագետության արքա, ասպետ, դիվանագետության, ինչ լինի, ասենք բաների ժամանակ, բանակցությունների ժամանակ խրգենք Հովիկին, Ենես բաներ կխոսա, ոչ մեկ ոչ իվան չես նա, վապշի չեն ջոգին չախոսում բան ման, հետո կգա ու կհասկանանք, որ մենք հաղթանակ ենք տարել, հասկանում եք, չէ, աշխարհը չի իմանա դրա մասին, բայց մենք հո հաղթանակած երկիր կլնենք, հասկանում եք, Հովիկը չոտկի դիվանագետ է, հետո, ուրեմն դոգին ինչ ենք տարի, դոգին մշակույթի նախարարություն ենք տարի, այո, մշակույթի նախարարությունը, և կխնդրենք, որ նա վարի մեր ազգի համար բանը, մեր լեզուն, մեր խոսքը, հա, ինձ թվում է շատ ճիշտ ձև կլինի, ոչ մի քֆուր, ոչ մի բան, չէ, միայն մաքուր զուլալ գրափարով խլեշ կանի, հա, այտենց մի քիչ դլոյախառը բանման, հա, բայց գրափարով, հասկանում եք, այսինքն ավելի ինքը կդառնա հայրենասիրական ինչ-որ բաներ, մկրտումներ մեջը կառաջանա, հասկանում եք, այն Սարոշկեքը ռատկանենք, սիրում Սարոշկեքը հագնի, որ հայկական գերբով, հետբով, մերբով, սենց սաղ, սենց Արագած լեռով, Արարատ լեռով, չէ, Արարատ լեռը պետք չի գործում ենք, Արագած լեռով, բան մա, սենց հադիսով, մատիսով, սենց հավեսով կվարի մեր լեզուն, մեր խոսքը, ուրեմն հետո Սաշիկին, նախինը, չէ, բայց ես առաջարկում եմ վերադարձնել Սաշիկին մեր, ուրեմն, բաներ, շարքեր, որպես արդարադատության նախարար, այո, սկզբից կարող մտածեք, ինչ խոսում ես մարդը, Սաշիկ ուր, արդարադատություն, չէ, Ժողովուրդ ջան, Սաշիկը, դե հիշում եք, ինքը կես-կեսա, չէ, այսինքն միշտ անենց լուծումներ կգտնի, որ ոչ ինձ, ոչ քեզ, հասկանում եք, այսինքն օլիգարխիա չի լինի, հասկանում եք, ով ինչ անի, մեկա կեսա մտնելու, ու ոնց որ ոչ ինձ, ոչ քեզ, ախպեր ջան, սաղս էլ գոհենք, սաղս էլ բանենք, դա ավելի արդար է, քան ալանթալան է, հասկանում եք, հետո, Սերժին, էլի վերադարձնում ենք հետ, Սերժին նշանակում ենք Բադեն-Բադենի դեսպան, Բադեն-Բադենում մեր հայկական դեսպանը կլինի Սերժը, բայց մի բանով, որ հանկարծ կազինո չմտնի, դե գիտեք ինքը որ մտավ կազինո, վսյո, մսխվում է ամեն ինչ, հասկանում եք, այդ մի պայմանը անպայման է, պայմանը անպայման է, հա, ուրեմն Կորլևոնը ինչու ոչ, հա, ինչքան էլ մեծ ատալիկով ես իր Կորլևոնին, ես կնշանակեմ իմ ահռանայի պետ, որպես իմ դիպուկահարների դիպուկահար, գլխավոր դիպուկահար, դե իրան հիշում եք սենց հա, դե լրիվ դիպուկահար է, իրանք էլ են չէ տենց անում, հա, ինքը կլնի իմ ահռանայի պետ, ուրեմն հետո Նիկոլը, դե Նիկոլին ինչ կարելի առաջարկել, ես առաջարկում եմ, որ Նիկոլը դառնա էլի ընդդիմադիր ու վարի բանի հետ, Անժելա Թովմասյանի հետ վարի հայելի ակումբը,
Պատկերացրեք մեկ այդ նկարը, այդ կարծինքան այդ Անժելան ու Նիկոլը նստած են ու կլնգում են արդեն ներկա ոնց որ իշխանություններին, ինչ հիասքանչ բան է, հիասքանչ տեսարան է։ Հետո Կորլեոնը ասեցի, Նիկոլը, Անժելան ասեցի, հա, Քոչայանին, դե Քոչայանին ինչ կարելի առաջարկել, ուրեմն պետք է մի հատ նոր նախարարություն բացենք, որը կկոչվի Ալանթալանի նախարարություն, կամ ավելի լավ առաջարկություն ունեմ, մի հատ ֆաբրիկա ենք բացում, տրուսիկ մայկաների ֆաբրիկա, որտեղ կկարվի տրուսիկ մայկա, ասում են այն տրուսիկ մայկեքը, որ ինքը ժամանակին թալնել էր մեր բանակից, այո, այդ ֆաբրիկան է կկոչվի Լափաման, հա, նորմալ տրուսիկ մայկեք թո կարի, ու տրուսիկ մայկա, տրուսիկ մարկա թո վերադարձնի մեր ժողովրդին, իսկ բանի իր բանը զամը կլինի բանը տրուսիկ գագուն, որպես տրուսիկ, տենց ոնց որ իրանից կկարեն էլի այդ բաները, ուրեմն Ալանթալան ասեցի, հա, Ալենը, Ալեն Սիմոնյանին կդարձնենք հատուկ հանձնարարությունների դեսպան, բայց ոչ թե Մարությանի նման, չէ, ինքը մենակ մի ֆունկցիա կատարելու, դա պետք է տես պաշտոն, հորինել կոչվելու է պաշտոնյա թքիչ, հա, օրինակ ես որպես վարչապետ, հիշում եկից դժգոհ եմ, ասում եմ Ալեն վպիրոտ, Ալենը գնում է, ասում առանց խոսք, առանց բան չի ասում, բարև, բարելուց բան, պրոստը թքում է այդ մարդու վրա, գալիս է հետ, այդ շատ պատասխանատու պաշտոն է միջալոց, որովհետև խոսքեր չկան, մենակ գործողություն, հասկանում եք, Ալենին ասեցինք, ուրեմն գրզոն, այդ որ ասում են Խաչատուր Սիրքիսյանին, դեմ այդպես ասում են գրզո, ես չեմ հասկանում ինչու են ասում գրզո, ուրեմն Խաչատուրին կառաջարկենք հակա օլիգարխիկ կոմիտեի, ուրեմն բան, նախագահ դառնա, հա, այսինքն ինքը պայքարի օլիգարխիայի դեմ, հասկանում եք, չնայած դեմի մինուս կա, ինքը ամեն առավոտ որ զարթնի ու ուզի գնա գործի, արդեն գալիս դուք բան հակվում է, մեկը մտածում է, որպես գնում եմ գործի, ինչ անեմ, ինքս իմ հետևից ընգնեմ, ինքս ինձ բռնեմ, արա ուրիշ բանը գործ չունեմ, գալիս դուք հանում ու էլի քնում ա հանգիստ Սիլ գրուպից, մի քիչ խմում ա ու տենց հանգիստ բարկում ա քնում ա, ե բան եմ առաջարկում մի նոր նախարարություն բացել, լկտի ստի ակադեմիա, լկտի ստի ակադեմիա, որը կգլխավորեն ուրեմն Արսուն Հովանիսյանը և Պետրոս Ղազարյանը, ինձ թվում է շատ լավ իրանք մեր ջայլությանը լավ կդասավանդեն այդ ակադեմիայում, կբացատրեն լկտի ստի ամեն մի այդ բոլոր են նյուանսները, երանգները, հասկանում եք, օդում կախված լուրերի ֆակուլտետ կլինի, հասկանում եք, լկտի ստի եսի մինչ ամբիոն բան, սենց բաներ, ինձ թվում է շատ իրանք կկարողանան, այն մյուս են ստի մտի են պրոպագանդոն պրոպագանդիստներին, տուֆտամուֆտա, դե դրանց էլ մի, չասեմ, մի գործ կտանք էլ շողակաթում բանում, մի բանք խոսեն, հետո Մարուկյանին, դե Մարուկյանին ինչ անենք, արեք Մարուկյանին ուղարկենք Զիմբաբվե, որպես կլասիկ երաժշտության դեսպան, Զիմբաբվեում կլասիկ երաժշտություն, պատկերացրեք Զիմբաբվե և կլասիկ երաժշտություն, դե Մարուկյանին մեկ չէ համար, թող գնա բզբզա էլի, հա, նոր նախարարություն կբացենք, ուրեմն նոր նախարարություն, որը կոչվելու է Էշ գզողների նախարարություն, և գլխավորը Էշ գզողների նախարարության լինելու է իհարկե Խզմալյանը, Խզմալյանը, հա, Էշ գզողների ուխտ բանանողների, շինողների բան, այտենց օբշի միատնեց նախարարության, որտեղ Խզմալյանը նստացա, ու ինձ թվում է վաղը մույսօր լիքը Եվրո Էշեր կբերի Հայաստան, հա, իսկ Եվրո Էշերը դե գիտեք զարգացած խայլին բան աշխատեսած Եվրո Էշեր են, հասկանում եք, տեսած մարդիկ են էլի, հա, նո մարդիկ ասած Էշի տղեր, Էշեր էլի, հա, կբերի ու կզարգանանք ապրի Խզմալյանը, ուրեմն Խզմալյանին ասացինք, հետո, հա, ուրեմն քաղաքապետ, ու մեկ կարելին շատ էի մտածում, շատ երկար, մոտավորապես մի երկու րոպե մտածեցի, ու հասկացա, որ միակ կանդիդատուրան դա բանն է, Ախուրյանցի անուն, հա, դե քաղաքացի աղջիկա նորմալ Ախուրյանում մեծացած կաթմածուն կերազման, ինձ թվում է Երևանի գլուխը միայն նա կարող է ուտել Ախուրյանցի անուն, եթե ասենք դժգոհ լինի, դուրս գային իր ֆիրմային բանը կգոռեն Նիգոլ, Նիգոլ, ման ման, ու սախսուց վախից կանեն այն ինչ որ ինքը ոնց որ կարգադրի, հետո բանը Աշոտիկին ինչ գործ տանք այ մարդ, երկար էի մտածում, մոտ մի րոպե, ու հասկացա, արա աստիկայլա թազա նախարարություն բացել, բան լոկշության և անկապ թրև գալու նախարարություն, ու Աշոտիկը թողնել նախագահը, մեկը սաղոր ամբախ զամբախ ֆրֆրում է, թրևա գալիս, դենդե պիվայա խմում, անկապ էլի, արա դե գոնե մի անգամ գոնե գնա նստի ազգիտ ոնց որ օգուտ էլի, Աշոտիկ, Աշոտիկ երկաթ չէ միջի,
Vai, era, vai, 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 vai. Ha, Maher Armenian, Maghir Armenian, când s-a născut Alexander Arțuna Belțan, Naharar. De voi, mega chica, Alexander Arțuna Belțan, hai să stăm, de Maghir, hai, de vima, tobazbaza. Heto, Hovik Abrahamianin, Hovik Abrahamian, Nahkinerit, ho, când s-a născut ban, aleg. Mukta Shovneri, Miuțan, Antam, Gahavor, Antam. Da, mukta shovneri miutyan u mi lozung irank kunenan ornak Hovik Abrahamyan kunena mek lozung voch mi dzuk voch mi muk chi plasta bats yes plastatsi de gigil ha etel Hovik Abrahamyani onsor komiten miutyuna Vahagan Aleksanyanin en vor meka ka en 6 tari asman akhkinern en megavor en trusik maykeki masin asa vor khosum irank gdank mya thangaran ka batsenk ha ka kochvi hin astvatsner et maneri masin en en akhkineri masin hin astvatsner vor iveren ses grats klni thagem akhkineri boye u ink ay thangarani otsor bana klni gide ov mtnik ka sksi de 6 tari nuyn baner asum vor akhkinern et nuyn tekstere ka asi asenk mtnon en turista bana asenk Zimbabwe tsa mar gali zargatsats shu Mozambik ci bana ba chvatsatsen gor nakhkinerem es talnel ha so Vahag Aleksanyan et pashtuna shat ksazi heto ha kani vor hima shat hakarusakan baner tendensner nkatvum Hayastanum da nkatel ek shat bolor sksen hakarusakan khosal imatsek imijarut hens vor lesumek sksumen hakarusakan baner khode imatsek vor eti arten zakazov Բե հասկացա ինչ նկատի ունեմ։ Հա, հակառուսական կոմիտե կբացենք եւ կկանչենք բաներին, օրինակ Մարիա Զախարովային եւ Մարգարիտա Սիմոնյանին, որպես Հայաստանում հակառուսական քարոշություն իրականացնեն, հասկանու՞մ եք։ Եվ դա էլ ասեցի Ելինջ, Իստումա Ժորժան, մի քիչ խելք ունեցեք, ունտրեք էլի, համեր բաժանորդագրվեք էս ալիքից, վերջիվերջո ձեր ապագա վարչապետի ալիքն արա, լայք դրեք, տարածեք այս վիդեոները, արա սենց բան էլ մի վարկյան զանգակալին, ալո, այո, Նիկոլ Վովայևիչ, ու մոռացա, աներձակին, հա, ինչ անեմ, ինչ պաշտոնտամ, ասեք ես կտամ, ասեք կանենք, ինչ, Հա, էլի սերիալներում նկարահանվի։ Հա, օքեյ, մի բան կանենք, այնպես կբզբզա էլի։ Հա, դեր էլա բանը այնպես։ Հա, վсё, վсё, հաջողություն։ Հա, ես էլ։ Եղավ, նախկին վարչապետ, եղավ, հաջողություն։ Դե ինչ, պաշում եմ բոլորին, ընտրեք Զարթոնք բզնունուն եւ կփոշմանեք, հաջողություն։